Ողջույն սիրելիներս, ահա և մենք կրկին հանդիպեցինք, հանդիպման վայրը իմ խոհանոցն է, առայժմ անփոփոխ է մնում. Մինչ մեր աշխատանք սկսելը, ես ուզում եմ հայտնել իմ խորին շնորհակալությունը բոլոր նրանց, ովքեր հետևում են իմ ալիքին, ովքեր արձագանքում են, ովքեր չեր խոսքեր են գրում մեկնաբանություններում, չեմ ուզում կրկնված լինել, բայց նորից եմ ուզում ասել, որ այդ խոսքերը, այդ մեկնաբանություններում գրված բարեմ աղթանքները, դրանք բոլորը ոգևորում են ինձ և ավելի պարտավորեցնում, այնպես որ ես շարունակում եմ հաճույքով աշխատել։ Միայն այն միտքը, որ ես կարող եմ օգտակար լինել մարդկանց, թե խորհրդով, թե իմ գործունեությամբ, ինձ շատ է ուրախացնում։ Այսօր ես պատրաստելու եմ մի շատ լայն տարածում ստացած թխված կաբլիտ, որը հայտնի է որպես բանան անունով։ Անվանում ենք բանաններ, անվանում ենք տվարոժնիկ ռուսերեն լեզվով, ամեն դեպքում երևի թե նույնն է լինելու արդյունքը, որովհետև մենք պատրաստելու ենք, թխելու ենք կաթնաշորով թխված կաբլիտ։ Հիմա անունը կգրենք տարբեր ձևերով, բայց արդյունքում ստացվելու է կաթնաշորով թխված կաբլիտ։ Ես հիմա ուզում եմ ասել, թե ինչ է մեզ պետք այս համեղ թխված կաբլիտը պատրաստելու համար։ Նախ, 200 գրամ կարակ, սենյակային ջերմաստիճանի, արդեն փափուկ, որ ձեռքով կարողանանք իր հետ աշխատել, 200 գրամ թթվասեր, սոդա, աղ և 2-ից 2.5 բաժակ ալյուր, այսքանը խմորի համար։ Միջուկի համար մեզ անհրաժեշտ է 200 գրամ կաթնաշոր, 1 բաժակ շաքարավազ և 0.5 բաժակ ալյուր, մի փոքր էլ վանիլ, այսքանը թխված կաբլիտի միջուկը պատրաստելու համար։ Դուք տեսնում եք, որ սեղանին ես դրել եմ նաև ռահատլոխումի խորանարդիկներ, սա ևս նախատեսել եմ այս խմորի մեջ դնելու համար։ Հիմա մինչև մեր աշխատանքը սկսելը, ես ուզում եմ ասել, որ կաթնաշորը, որը որ դուք տեսնում եք այժմ իմ սեղանի, պատրաստել եմ ինքս անարատ կաթից, իսկ թե ինչպես եմ պատրաստել, ճիշտ ասած ես նկարահանեցի, որպես հիմա ժամանակ չկորցնենք այս աշխատանքը երկարացնելու համար, ես նախորդ նյութը նկարահանել եմ, խնդրում եմ մի 2 րոպե նայենք տեսանյութը, թե ինչպես եմ պատրաստում կաթնաշորը, որից հետո կշարունակենք մեր աշխատանքը։ Կաթնաշորը պատրաստելու համար նախ կաթը դնում եմ եռալու, երբ որ կաթը սկսում է եռալ, ավելացնելու եմ մածուն մի քիչ սիճուկով լրացրած, ահա այ այսպես, կաթը թարմ կաթ է, իսկ եթե դուք ունեք մի փոքր հին կաթ, կարող եք ավելացնել, այդ դեպքում ավելի շուտ կկտրվի, բայց զգուշացնում եմ, համը արդեն այն չի լինի, ինչ որ թարմ կաթից կտրած կաթնաշորի համը։ Հիմա կաթը համարյա թե եռում է, ես ավելացնում եմ մածունը, ես վերցրել եմ 2 ճաշի գդալ մածուն և լրացրել եմ սիճուկով, տեսնում եք սիճուկը երևում է, կարող եք միայն սիճուկ լցնել, իմ մոտ այդքան սիճուկ չհավաքվեց, դրա համար ես լցրել եմ մածուն և սիճուկ, վերցրել եմ 2 լիտր կաթ, հետո կտեսնենք, թե 2 լիտր կաթից ինչքան կաթնաշոր է ստացվում, ես ավելացնում եմ արդեն մածունը, զգուշությամբ, այսպես, ահա, և հիմա խառնում եմ, մինչև տեսնենք, թե ինչ կստացվի։ Իհարկե փորձառու տնտեսուհիները գիտեն, որ կաթը պիտի կտրվի առանձնանա սիճուկը և կաթնաշորը համեղ երևա։ Ահա, տեսնում եք, արդեն կտրման գործընթացը սկսվել է, տեսնում եք, կաթը արդեն կտրվեց, հիմա տեսնենք, եթե մածունը քաղցրե
եւ դժվարությամբ է կտրվում, մենք կարող ենք ավելացնել էլի։ Մածունի ավելացնելուց ոչինչ չի փոխվում։ Հիմա մի փոքր կրակը թուլացնում եմ, որպեսզի վթար տեղի չունենա։ Եվ այսպես, տեսնում եք, մեր աչքի առաջ կաթը կտրվեց և արդեն կաթնաշորը առանձնացավ սիճուկից։ Թողնում ենք մի քանի րոպե երա, որից հետո անջատելու ենք, կթողնենք մի փոքր հովանա, որպեսզի սիճուկը լրիվ անջատվի, դրանից հետո նոր միայն կքամենք կաթնաշորը սիճուկից։ Կաթնաշորը եփեցինք, հովացավ, տեսեք, ինչպիսի տեսք ունի, ինչքան պարզ զուլալ է սիճուկը, նշանակում է, նրա մեջ եղած ամբողջ կաթնամթերքը զտվել է։ Ահա, այսպիսի համեղ կաթնաշոր ստացանք, այժմ կքամենք և կաթնաշորը պատրաստ է օգտագործման։ Այսպես, սիրելիներս, դուք տեսաք, թե ես ինչպես պատրաստեցի կաթնաշորը։ Վերցրել է 2 լիտր կաթ, 2 ճաշի գդալ մածուն, դա էլ էր տնային պայմաններում պատրաստված, ինքս եմ պատրաստում, և ինչքան հնարավոր է սիճուկը շատ ենք լցնում։ Հնարավոր է միայն սիճուկով էլ, առանց մածունի ավելացնելու, մենք ստանանք համեղ կաթնաշոր։ Ես ասեմ, որ 2 լիտր կաթից ստացվեց 550 գրամ կաթնաշոր։ Հնարավոր է ձեր մոտ ուրիշ չափ ստացվի, կամ ավել, կամ պակաս, որովհետև ամեն դեպքում կաթի յուղայնությունը այստեղ շատ մեծ նշանակություն ունի։ Հմուտ տնտեսուհիները, նաև ովքեր կաթի հետ սիրում են աշխատել, պանիր են պատրաստում, մածուն են մերում, կաթնաշոր և այլն, նրանք արդեն գիտեն, որ կաթի յուղայնությունից շատ բան է կախված։ Այսքանը։ Հիմա լվանում ենք մաքուր ձեռքերը և սկսում ենք մեր աշխատանքը։ Վերցնում եմ արդեն փափկած, տեսեք ինչքան փափուկ է, կարակը, մի փոքր տրորում եմ, տեսնում եք ինչքան լավ է ենթարկվում, փափուկ, երկու 200 գրամ թթվասերին ավելացնում եմ, գդալի ծայրով, կեսից մի քիչ էլ քիչ սոդա, սոդան պետք չի չարաշահել, որովհետև երբ որ սոդան շատ է լինում, խմորեղենը մի տեսակ տահաչ համ է ստանում, չի օգնում, կարելի է չափավոր օգտագործել, որպեսզի և համեղ լինի, և փքուն լինի, և գույնն էլ է մկվում այդ դեպքում խմորեղենի, եթե սոդան շատ է, գույնը մկվում է, այնպես որ խուսափում ենք, ահա, փրփրեց արդեն, շարունակում ենք խառնել կարակը և թթվասերը, ալյուրը մաղված է, եթե հիշում եք, ես ասել եմ, սովորություն է դարձել ինձ մոտ 2 անգամ մաղել ալյուրը, և աստիճանաբար ավելացնում ենք այս կարակա թթվասերային զանգվածին, ամբողջ ալյուրը չենք լցնում, որովհետև հնարավոր է մեզ 2 բաժակ պետք լինի, այն կես բաժակը ես մի քիչ ավել եմ լցրել, որ կարողանանք այնուհետև թխված գաբլիտները ձևավորելու համար օգտագործել։ Տեսնում եք, խմորն արդեն խտացավ և կարելի արդեն անցնել ձեռքով հունցելու։
Շարունակելու ենք խմորը հունցել ձեռքով, չենք մոռանում ավելացնել մի պտղուն ձախ։ Շատ փափուկ, ենթարկվող խմոր է ստացվում, տեսնում եք, կարակը և թթվասերը ինչքան լավ են խառնվել, ահա, տեսեք, այսպես հունցում ենք այնքան ժամանակ, մինչև որ ստացվի փափուկ, ձեռքերի չկպչող խմոր։ Ստացվեց այսպիսի փափուկ, ձեռքերին չկպչող խմոր, շատ ալյուր պետք չի ավելացնել, 2.5-ը չենք անցնում, որովհետև ինքը կարաքային զանգված է, մեր մարմնի ջերմաստիճանն էլ փոխանցվում է և անընդհատ խմորը քանի գնում թուլանում է, դրա համար 2.5-ը չենք անցնում, տեսեք, այսքան էլ դեռ ավելացավ, ուրեմն 2.5-ից քիչ ալյուր է պետք մեզ։ Հիմա այս խմորը, որպեսզի վերջնական տեսքի բերենք ու կարողանանք հանգիստ աշխատել, ուղարկում ենք սառնարան 20-ից 30 րոպե։ Այսպես հաթաթում ենք բոլոր կողմերից պոլիեթիլենային թաղանթով կամ պոլիեթիլենային տոպրակի մեջ եք տնում, արդեն ձեր ձեռքի տակ ինչ ունենք, ահա այսպիսի տեսք ունեցավ, հիմա դնում ենք սառնարան։ Շարունակում ենք մեր աշխատանքը, պատրաստում ենք թխված կաբլիթի համար նախատեսված միջուկը, կաթնաշորը պատարակաղի օգնությամբ մանրացնում ենք, հիմա ես կավելացնեմ շաքարավազը, 200 գրամ կաթնաշոր, 1 բաժակ շաքարավազ, մի փոքր վանիլին, եթե կաթնաշորը պատրաստված է տնային պայմաններում և ձեզ թվում է, որ մի քիչ կոշտ է, հատիկավորված է, կարող եք քերիչի մանր կողմով անցկացնել, բայց կարծում եմ պատառաքաղով արդեն կարելի է կարգի բերել, այսպես։ Եվ հիմա ես ավելացնում եմ կես բաժակ ալյուրը, նորից եմ ուզում մաղել, որ ավելի բարակ շերտով կարողանամ տարածել, այսպես։ Ահա և միջուկը պատրաստ է, այսպիսի տեսք ունեցավ, ալյուրը չի զգացվում, այժմ ռահադլուխումը բաժանենք մասերի, որից հետո կձևավորենք շերտերը, ահա, այսպիսի շերտեր պիտի ստանանք, ստացվում է մի խորանարդից կարող ենք կտրատել 6 կամ 7 շերտիկ, այսպես։ 30 րոպեն անցավ, ես խմորը հանում եմ սառնարանից, ահա։ Տեսեք ինչքան լավ խմոր է ստացվել, հիմա խմորը պիտի բաժանեմ նախ 4 մասի, բաժանեցինք 4 հավասար մասերի, հիմա քանի որ ես նաև պիտի ցույց տամ, թե ինչպես եմ փաթաթում ռահադլուխումով թխված կաբլիթը, այս մի գունդը ես նորից կուղարկեմ սառնարան, մնացած գնդերը այսպես բացում ենք գլանաձև և կտրատում ընկույզի մեծության,
8-ից 10 կտոր պիտի ստացվի, հստակ թիվ չեմ կարող ասել. Տեսնում եք, ալյուրի կարիք համարյա թե չի զգացվում, խմորը սառն է, շատ լավ ենթարկվում է, այ այսպես, երկրորդ գլանը պատրաստեցինք, այժմ նորից խմորները փոքրիկ գնդիկների ենք վերածում. Միջին թվով ստացվելու է 38-ից 40 թխված կապրի, ստացվեց 30 գնդիկ, այժմ գնդիկները նորից ուղարկում ենք սառնարան, իսկ սառնարանից բերում ենք ռահատլոխումի համար նախատեսված գունդը, գունդը հանգստացել է, այժմ բացում ենք կրտնակի օգնությամբ, մի փոքր ալյուր ուտենք, խմորը բացեցի մոտ 1 ափաչափ ձեռքի մեծության, սրանից ավել պետք չի, այժմ կարող ենք բաժանել 6 մասի կամ 8 մասի, ես կգերադասեմ բաժանել 6 մասի, որպեսզի մի քիչ կարգին չափ ունենա խմորը ղենը, ահա, այսպիսի եռանկյուններ ստացանք, ինչ ենք անում, ռադլոխումի շերտիկները դասավորում ենք, եզրին, երանկյան և այսպես գլորելով պատատում, ստացվեց այս տեսքը, 1, նորից, 2, 3, 3 շերտիկ, այսպես, պատատում ենք և ստացվեց ռահատլոխումով գեղեցիկ թխված կապլիտ, ահա, հիմա այս խմորի մեջ կարող եք դնել և ընկուզաղեն, և խուրմա, և մուրաբաների հատիկներ, մանավանդ սպիտակ բալի մուրաբայով հատիկները ընկույզի հետ համատեղած շատ համեղ և շատ գեղեցիկ խմորեղեն է ստացվում, կարող եք փորձել, այսպես, ստացվեց 6 թխված կաբլիտ, հիմա սրանք տեղավորենք տապակի մեջ, մի քանի հատ էլ կպատրաստեմ շատ արագ կաթնաշորով և կուղարկենք ջեռոց, խմորները բավականին հանգստացան, այսքան ժամանակը բավական էր, այժմ պատրաստում ենք կաթնաշորով թխված կաբլիտները, տեսեք, ձեռքի օգնությամբ կրտնակ պետք չի կպցնել, այսպես բացում ենք 4 մատ տրամագիծ ունեցող շրջանի չափ, այսքան, բավական է այսքանը,
կարող եք մի փոքր երկարավուն տեսք տալ։ Թեյ գդալով վերցնում ենք միջուկը և զգուշորեն իրար ենք միացնում, այ այսպես, խմորի ծայրեր, տեսեք, եթե հիշում եք, շատ նման է վարենիկի պատրաստման ձևին, մի փոքր մատներով տափակացնում ենք, ուղում ենք, ահա, և ստացվեց այսպիսի գեղեցիկ թխվածքաբլիթ, նորից են ցույց տալիս, ահա, տեսեք, ձեռքի օգնությամբ, արագ, տեսնում եք ինչքան լավ խմոր է, չի կպչում, շատ լավ ենթարկվում է, իսկ ուտելու ժամանակ կտեսնեք, թե ինչքան փխրուն և համեղ թխված կաբլիթ է ստացվել, այ այսպես, մի թեյ գդալ, միջուկից դնում եք, և ծայրերը սկսում ամրացնել, այսպես. Մատներով մի փոքր նստեցնում ենք իտ կարի մասը միացման և այսպիսի գեղեցիկ թխված կաբլիթ ունեցանք։ Ես ուզում եմ մի փոքր շեղվենք մեր այս պատրաստման եղանակից, եթե տանը կան երեխաներ, գիտեք երեխաները սիրում են ամեն տեսակ, հետաքրքիր ձևավորած խմորեղեններ, վերցնում ենք քերիչի այս մասը, վրան ենք դնում մեր խմորը, լավ սեղմում ենք, լցնում ենք միջուկը, և հիմա զգուշությամբ կողքերից առանձնացնելով այսպես բոգում ենք տեսեք հետաքրքիր նախշեր առաջացան թխվելուց հետո իդքան շատ արտահայտիտ չեն լինում բայց ամեն դեպքում շատ էլի գեղեցիկ է Նորից եմ ցույց տալիս, կարող եք վերցնել սովորական քերիչը, եթե նմանը չունեք, հիմա մի վարկյան ես ցույց տամ, կարող եք վերցնել այս քերիչը, նույն ձևով խմորը լավ տափակացնել, տեսնում եք, դժվար բան չկա, դնում ենք միջուկը և ծայրերը նորից զգուշությամբ հավակում ենք դեպի մեջտեղ, տեսեք նույն ձևով ոզնյանըման բաներ առաջացան, այ այսպես։ Թխված կաբլիթները թխվեցին, տեսնում եք, գեղեցիկ, ավելի մոտիկից եմ ցույց տալիս, տեսեք, թեթև, կարմրած, քերիչի բշտիկները, տեսնում եք շատ լավ երևում են, ահա, այսպես, եթե ցանկություն կունենաք, օգտագործեք այս հնարավորությունը. Արդեն հասանք մեր աշխատանքի վերջին փուլին, այրը ամբողջ խմորեղենը
Պիտի պատենք շաքարի փոշիի շերտով։ Մաղով, թեթև, շարժումներով, այսպես պատում ենք ամբողջ խմորեղենի մակերեսը։ Այսպիսի տեսք ունեցավ խմորեղենը։ Ինձ թվում է ձեզ էլ դուր եկավ։ Թվում է մի քիչ երկար աշխատանք կատարվեց, բայց ամեն դեպքում, եթե գործողությունները կատարվեն հերթականությամբ, մեկը մյուսի ժամանակահատվածը չխլի, գործը շատ հեշտությամբ կարելի անել։ Կարևորը, ինչ որ անում եք, արեք հաճույքով։ Ահա եւ այսքանը, սիրելիներս, այսօրվա համար ես որոշել էի պատրաստել կաթնաշորով թխված կաբլիտ, որը հայտնի է բանան կամ տվարոժնիկ անունով։ Տարբեր ժամանակներում, տարբեր մարդիկ, տարբեր երկրներում, երևի թե տարբեր շրջաններում թխել են այսպիսի թխված կաբլիտներ և տարբեր անվանումներ են տվել։ Կարևորը, որ մենք ունեցանք մի հիմնական խմոր, բազային խմոր, որի մեջ մենք կարող ենք դնել տարբեր խճողակներ։ Այսօրվա մեր խմորեղենը կաթնաշորով էր և ռահատ լոխումի կտրտած շերտիկներով։ Երկուսն էլ շատ համեղ են, բայց դուք կարող եք փորձել և մուրաբայի հատիկներով, և ընկուզեղենով, և խուրմայով, արդեն ինչպես ձեր քիմքին հաճելի է։ Այսքանը, սիրելիներս, այսպիսով ավարտում եմ ես իմ աշխատանքը, ցանկանում եմ, որ դուք շարունակեք իմ աշխատանքը ձեր խոհանոցի փոքրիկ անկյուններում, պատրաստեք այս համեղ թխված կաբլիտը, ուրախացնեք և ձեր հարազատներին և երեխաներին, ինչու չէ, նաև կարող եք հյուրեր ընդունելիս հյուրասիրել այս համեղ թխված կաբլիտով։ Այսքանը, սիրելիներս, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և ասում եմ ցտեսություն, իսկ դուք մի մոռացեք բաժանորդագրվել իմ ալիքին և սեղմել զանգակին։